դիտարկենք մասնագրերի հաշվարկման և գծագրից հավաքման օրինակներ։ Տվյալ ծրագրի միջոցով հնարավոր է հեշտությամբ հաշվարկել հայերեն և ռուսերեն ցանկացած մասնագիր։ Բոլոր պրոֆիլները և իրենց գոստերը հաշվի առված են։ Տեսեք, ռուսերեն տարբեր նշանակումներ կան նույն լիստին, պալասային, քառակուսի խողովակին, խողովակին, անկյունակին, երկտավրին, շվերլերին և հայերեն թարգմանումները կան։ Տվյալ ծրագրի հետ համատեղ պետք է օգտագործել SPDS-ի հատուկ շրիֆտ, որ իր մեջ պարունակում է պրոֆիլների նշանակումներ, քանի որ հայերեն շվելեր, դուտավր, երկտավր, անկյունակ բառերը բացակայում են ծրագրի մեջ և դրանց փոխարեն պետք է անպայման նշանով դնել։ Պարզ օրինակի վրա ցույց տանք, թե ինչպես կարելի է հաշվարկել մասնագրի քաշերը։ Նշում ենք սյունակի 5, նշում ենք մասնագրի 5 սյունակները և քաշերը հաշվարկում են։ Սյունակները բաղկացած են պարզ գծերից և տեքստերից կամ մտեքստերից։ Հաշարկում են ինչպես հայերեն, այնպես էլ ռուսերեն մասնագրերը։ Կարելի է արդյունքը գումարել մեկ տեքստի մեջ։ Սա ինչ վերաբերվում է մասնագրերի հաշվարկին։ Կա նաև հնարավորություն այդ մասնագրերը հավաքել գծագրից։ Այսինքն ոչ թե ինքնուրույն ձեռքով լրացնել այս բոլոր պունկտերը, այլ գծագրից հավաքել։ Դրա համար պարզ օրինակ դիտարկենք գծագրի վրա SPDS-ի վնասկաների մեջ նշված են դիրքերը։ Միջալոց նշեմ, որ տվյալ հնարավորությունը կարելի է օգտագործել միայն SPDS-ի առկայության դեպքում։ Ահա հեծանների կտրվածքները նշված են դիրքերը, գրված են նրանց մասին տեղեկություն, թե ինչ տրամագծով, ինչ նշանակումով պրոֆիլը, պրոֆիլ կա, որ գրված է նույնիսկ երկարությունը։ Նշում ենք մասնագրի առաջի 4 սյունակը։ Տեսեք, որ բոլոր դիրքերի անվանումները ինքնուրույն տեղավորվեցին մասնագրի մեջ։ Այն դիրքերը, որոնք չունեին երկարության մասին հիշատակում, դրանց երկարության սյունակում գրվել է միայն L հավասարը և երկարությունը թողնվել է, որպեսի դուք լրացնեք։ Իսկ եթե գրանցել ենք երկարությունը, ապա L հավասարը 6500 արդեն ինքնին գրվում է։ Մնում է միայն ջնջել ավելորդ տողերը, գրանցել քանակները։ Պատկերացրենք, թե դա արդեն մենք արել ենք։ Խնդրեմ հաշվարկենք հիմա դա։ Շատ հեշտ։ Հիմա մասնավոր դեպքից ասենք ընդհանուր դեպքին։ Այստեղ բերված են բոլոր այն պրոֆիլները, որոնք հնարավոր է տեղափոխել մասնագրի մեջ։ Նշենք դրանք։ Դրանից հետո լրացնում ենք քաշերը և, ինչպես արդեն ցույց է տված, հաշարկում ենք, լրացնում ենք քանակներ և հաշարկում ենք քաշերը։ Նշեմ նաև, որ նույն դիրքը կարելի է մի քանի տեղ նշել, կարելի է գրել ինչ-որ մեկի մեջ մի տեղեկություն, որը մեզ պետք չէ։
ծրագիրը ինքնուրույն կհասկանա, որ այս դիրքի մեջ անպետք ինֆորմացիա է եւ ոչ մի բան ոչ մի տեղ չի լրացնի։ Փորձենք նշենք նորից բոլոր սինակ բոլոր դիրքերը։ Տեսնում եք, որ արդյունքը նույնն է։ Երրորդ դիրքը, ինչպես անցած անգամ, հիմա էլ նշվեց նույնը։ Եթե նույնիսկ ստեղ դրանք Էլհավասարի անհայտ, նորից հաշվենք։ Նույն դիրքն է լրացվում, ինչ որ նախկինում էր։